Սահմանադրական փոփոխություններին վերաբերող քարոզչությունը ես դիտարկում եմ անցած տարվա աշնանից, երբ ոչ իշխանական ուժերը հստակ դիրքորոշում էին արտահայտում սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ, փոխարենը առաջարկելով ոչ քաղաքական, ընդգծում եմ, ոչ քաղաքական, այլ սոցիալական օրակարգ, հայտնի եւ բոլորի կողմից դեռևս վստահ եմ հիշվող 12 կետից բաղկացած։ Դրանից հետո, ըստ իս, որևէ բան երկրում առկա սոցիալական, տնտեսական, հետևաբար եւ քաղաքական վիճակում առանձնապես չի փոխվել, բացի ուժերի վերադասավորումից, ինչը բոլորս ֆիքսել ենք, արձանագրել ենք, ըստ այդմ կատարել ենք մեր քայլերը եւ շարունակում ենք մեր գործողությունները։ Երկրում առկա է անարդյունավետ կառավարում, ինչի հետևանքով ծանրագույն սոցիալ-տնտեսական վիճակ, նախ եւ առաջ սոցիալական վիճակ, միլիոնի հասնող աղքատություն, եթե ոչ ավել, առնվազն հիմնվենք այս պահին հենց ազգային ժողովում քննարկվող ազգային վիճակագրական ծառայության զեկույցի կամ մատուցած տվյալների վրա, 18.6% գործազրկություն, ձեզ բոլորիդ հայտնի արտագաղթ ու դրա տեմպերը եւ այլն եւ այլն։ Ես այն մարդկանցից եմ, ով սահմանադրական փոփոխություններին հակադրում է սոցիալական ծայրահեղ վիճակում անհրաժեշտ փոփոխությունների, ռադիկալ եւ հրատապ փոփոխությունների անհրաժեշտությունը, այլ ոչ քաղաքական այլ օրակարգ։ 1 տարի առաջ կամ դեռ ավելին սկսած քարոզարշավը հիմա էլ է շարունակվում։ Ես վստահ եմ, որ մեր երկրում չկա քաղաքացի, որի համար այս ընթացքում որևէ նորություն է ի հայտ գալիս այս քարոզչության ընթացքում, վստահ եմ, որ միլիոնանոց աղքատների թիվը դա բնականաբար արդեն ոչի կողմնակիցներն են, վստահ եմ, որ բոլոր նրանք, ովքեր դեմ են կամ դժգոհ են, ասածս, վիճակից, անարդյունավետ կառավարումից եւ կառավարողներից դեմ են լինելու ոչ թե փաստաթղթի բովանդակությանը, նույնիսկ առանց խորանալու փաստաթղթի բովանդակության մեջ, այլ այն պարզ պատճառով, որ առկա մայր օրենքը, առկա մայր փաստաթուղթը չի պահպանվում եւ մարդիկ չեն կարողանում իրագործել իրենց այսօրվա եւ սոցիալական եւ տարրական իրավական եւ քաղաքական եւ մնացած բոլոր իրավունքները։ Ես կարծում եմ, որ անհրաժեշտ է մասնակցել քվեարկությանը եւ անհրաժեշտ է հայտնել համապատասխան դիրքորոշում։ Ոչը լինի պայմանավորված թե նախաձեռնողների նկատմամբ անվստահությամբ, թե փաստաթղթի հետ անհամաձայնությամբ, այնուամենայնիվ այն պիտի արտահայտվի։ Ես ավելի քան վստահ եմ եւ բազմիցս արտահայտել եմ այն կարծիքը, որ այս գործընթացը սկիզբ է դնելու Հայաստանի Հանրապետության մեջ իրական ընդդիմադիր եւ ինքնաբուխ կամ ավելի ճիշտ ժողովրդի հրամայականով կազմավորված ու հետևաբար վերահսկվող նոր ընդդիմադիր կուզեք ուժի, կուզեք շարժման, կուզեք միավորման։